Օրհնյալ լինի ամենակարող Աստված, Աստծո անունը փառաբուրվի, մեծարվի մեզանից յուրաքանչյուրի կյանքում մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի փառաբուր անունով։ Աստծո ժողովուրդ, Աստված օրհնի ձեզանից յուրաքանչյուրին, թող Տիրոջը հայրական թևերը ձեր վրա հովանի լինի, Տիրոջ բազուկները։ Աստված բահի պահպանի ձեզ ամեն ժամանակ, ձեր բիդույքները լեցնի առատապես։ Թող Սուրբ Հոգին խոսի ձեր սրտերի հետ։ Մենք անդրադառնում ենք այսօրվա մեր դասը, մեր հավատքի հիմքերը, մեր հավատքի հիմքը Աստվածաշունչն է։ Այնինչ որ Աստված ինքն է ասում, դա մեր հավատքի հիմքն է։ Ուզում եմ այսօր խոսել այսպես մի քանի ծառայությունների Աստծո խոսքի վրա, առաջինը ջրի մկրտության վրա։ Ինչպես է լինում, որ մենք ջրով մկրտում ենք ըստ Աստվածաշնչի, դրա համար անդրադառնում ենք, որ մեր հավատքի հիմքերը, այսինքն Աստծո խոսքն է։ Այն ինչ որ Աստծո խոսքն ասում է, դա մեզ համար պետք է լինի հիմք։ Աստծո խոսքից դուրս մենք չենք ընդունում դա որպես հիմք։ Ուրեմն Աստծո խոսքը մեզ սորվեցնում է։ Մատթեոս ավետարան 28-րդ գլուխ 18 եւ 19 խոսքերը անդրադառնանք, տեսեք ինչ է ասում։ Եվ Հիսուս մոտենալով խոսեցավ անոնց ուսավ իր աշակերտներին. ամեն իշխանություն ինձի դրվեցավ երկնքի ու երկրի մեջ։ Ուրեմն կացեք բոլոր ազգերը աշակերտեցեք, մկրտեցեք զանոնք հանուն Հոր եւ Որդու եւ Ոգուն Սրբո, սորվեցուցեք անոնց, որ այն ամեն բաները բահեն, ինչ որ ես ձեզի պատվիրեցի, եւ ահա ամեն օր ես ձեզի հետ եմ մինչեւ աշխարհիս վերջը։ Ուրեմն Աստծո խոսքը հետեւյալն է ասում մեզ։ Հիսուսը սորվեցնում է. ինչ արեք, գնացեք եւ ավետարանը ավետարանեցեք, բոլոր ազգերին, ցեղերին, լեզուներին սորվեցրեք նրանց, ուսուցանեք եւ ինչ արեք, հետո մկրտեք Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Ուզում եմ մի քանի համարներ անդրադառնալ։ Մարկոս ավետարան 16-րդ գլուխ 15 եւ 16 խոսքերը։ Եվ ասավ անոնց Հիսուս. կացեք բոլոր աշխարհը ու ավետարանը քարոզեցեք բոլորը ստեղծվածներուն։ Ան որ հավատա ու մկրտվի, կփրկվի, եւ ան որ չի հավատար, պիտի դադարվի։ Ուրեմն, ինչպես է սա դեղի ունենում ըստ Աստծո խոսքի, Հիսուսը հետեւյալն էր ասում. գնացեք եւ աշակերտեցեք, գնացեք եւ սորվեցրեք ամեն մեկին։ Ուզում եմ որ մեր ուշադրությունը անդրադարձնենք Աստծո խոսքի վրա։ Երբ մարդը պետք է որ գա Աստծուն, մենք ավետարանում ենք իրան, սորվեցնում ենք, որ մեր բոլորի Փրկիչը Հիսուս Քրիստոսն է, որ իր պատվական արյունը մեզ համար է թափել, որի արյամբ մեր մեղքերի քավությունն ենք գտել, որի վերքերով մենք բժշկված ենք։ Եվ Աստծո խոսքն ասում է աշակերտեցեք, այսինքն Աստծո խոսքը ամբողջությամբ տվեք նրանց, նրանք պատրաստվեն, նրանք ապաշխարեն, ապաշխարության կյանքը ցույց տան, պտուղը լինի իրանց հետ, այդ պտուղները լինի ապաշխարության, որ մարդը իրոք ապաշխարած է ասելով։ Այսինքն մարդու նպատակն է, որ Տիրոջը գա, Տիրոջը նմանվի, ինչպես առաջի Հովհաննու 2-րդ գլուխ 6-րդ համարի մեջ ասում է, որ մենք պետք է նմանվենք Հիսուսին, ոչ միայն խոսքով, այլ պետք է կյանքով։ Աշակերտը իր վարդապետի պես պետք է լինի։ Ուրեմն մենք աշակերտում ենք Աստծո խոսքը եւ որից հետո դառնում ենք ջրի մկրտության, երբ այդ անձը իրականության մեջ պատրաստ է ջրի մկրտության համար։ Ուզում եմ որոշ համարներով մոտենալ այդ համարներին ավելի դիպուկ։ Գործք Առաքելոց 2-րդ գլուխ, ուրեմն 35-ից 38 խոսքերում Պետրոս Առաքյալը հետևյալն է ասում։ Ուրեմն Գործք Առաքելոց 2-րդ գլուխ 35 խոսքից ասում է, որ արեք մի քիչ 34-ից նայենք, Դավիթ երկինք չելա, բայց ինք կսե Տերը իմ Տերոջս ասավ նստե իմ աջ կողմս, մինչև քո թշնամիներդ ոտքերուդ պատվանդան դնեմ։ Ուստի բոլոր Իսրայելի դունը ճշմարտապես թող գիտնա, որ Աստված զանիգա Տեր ալրավ, օձյալալ այն Հիսուսը, որին դուք խաչեցիք։
Ուզայս երբ լսեցին իրենց սրտերում է զղջացին Եվսին Պետրոսի եւ մյուս աշակերտներուն մարդիկ եղբայրներ ինչ պետք է մենք անենք եւ Պետրոսը սավանոց ապաշխարեցեք ու ձեզմե ամեն մեկը թող մկրտվի Հիսուս Քրիստոսի անունով մեղքերի թողության համար եւ ողջույն սրբո բարգեւը կընդունեք ուրեմն ինչ էին ասում արաքյալները ապաշխարեցեք առաջինը ինչ է նշանակում ապաշխարել Ապաշխարել կնշանակե Հիսուսին դառնալ, թողել այդ կյանքը, որի մեջ մենք մի ժամանակ ապրում էինք, այսինքն, ինչպես Պետրոս Արաքյանն ասում է, մի ժամանակ մենք այն մարդկանց, որոնք որ Աստծո խոսքին չեն հնազանդվում, նրանց կանտն ենք կատարում, այսինքն նրանց հաջեցնում էինք մեր վարքով, մեր կատակներով ասած, մեր ոչ ճիշտ հոգևոր կյանքով մենք նրանց ենք հաջեցնում այսօր մեզ հարկավոր է դիրոջը հաջեցնել դա ապաշխարությունն է թողել այդ կյանքը որի մեջ մի ժամանակ կայինք եկեք այսօր ամբողջությամբ շրջվենք նայենք մեր դիրոջը Հիսուս Քրիստոսին որը իր կյանքը մեր բոլորի համար զոհաբերեց խաչի մահով այսօր Տերը սորվեցնում է մեզ որ մենք պետք է Վերստին ծնունդ ունենանք, պետք է ապաշխարենք, լրջությամբ, թողնենք մեղքը, թողնենք աշխարհը, նայենք մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին, մեր հայացքը լինի Հիսուս Քրիստոսի վրա։ Ուրեմն անդրադառնում ենք Գործք Առաքելոց 8-րդ գլուխը, մի քանի համարների վրա ուզում եմ անդրադառնամ։ 5-րդ խոսքը, 4-5 համարները այսպես են ասում, 4-րդ եւ 5-րդ խոսքերը։ Եվ այն Ցիրուցան եղածները կպատատեին ու խոսքը կկարոզեին։ Ֆիլիպոս ալ Սամարիայի մեկ քաղաք իջնելով Քրիստոսը կկարոզեր անոնց։ Եվ ինչ եղավ, մարդիկ լսեցին դա։ Մարդիկ ընդունեցին խոսքը։ Հրաշքներ էր տեղի ունենում։ Անդամալույզներ, գաղեր, հաշմանդամներ, դևերը դուրս էին գալի, բժշկվում էին։ Ինչու՞, որովհետև Ֆիլիպոսը քարոզում էր Քրիստոսի մասին, եւ մարդիկ իրանց չար գործերից ապաշխարում էին որ թողում էին ազատագրվում եւ բժշկվում էին եւ ինչ էին անում այսե 12 խոսքը հետեւյալն է ասում մեզ բայց երբ Ֆիլիպոսի հավատացին որ Աստծո թագավորությանը ու Հիսուս Քրիստոսի անվանը վրայով կքարոզեր կմկրտվեին թե այրեր եւ թե կանայք ինչ էին անում գալիս էին ընդունում էին այդ բոլոր խոսքը ճշմարտությունը իրանց կյանքը հանձնում էին Տիրոջը իրանց սրտերը հանձնում էին Տիրոջը եւ մկրտվում էին ջրի մեջ։ Ուրեմն հաջորդը մենք անդրադառնում ենք 35 խոսքից, Գործք Առաքելոց 8-րդ գլուխ 35 խոսքից։ Երբ որ Ֆիլիպոսը այդ կողմերը ավետարանը քարոզում էր, Աստծո խոսքն ասում է Տերը հայտնեց մի ներքինին, որբիսի գնա Ֆիլիպոսը եւ ներքինին հետ խոսի, որը գարկի վրա էր գնում էր Եթոպիա եկել էր Երուսաղեմ եւ Աստծուն ուխտեր արել, այնտեղ աղոթքեր արել, վերջապես կյանքը ամբողջությամբ տվել էր, նա հավատում էր, բայց վերադառնում էր։ Այդ ժամանակ Տիրոջ հոգին ասեց մոտեցիր գարկին եւ խոսիր։ Երբ որ Ֆիլիպոսը մոտեցավ, տեսավ որ նա Աստվածաշունչ է կարդում Եսայի մարգարեի գիրքը, ասեց քո գարտացածը հասկանում ես սիրելիս։ Նա ասեց անգյաց ասած չեմ կարողանում ըմբռնեմ։ Մարգարեն իր համար է ասում, թե ինչ որ մեկին, եւ Ֆիլիպոսը սկսեց Հիսուսի մասին քարոզել, ուսուցանել նրան։ Երբ որ որոշ ճանապարհ գնացին, ներքինին ասեց Ֆիլիպոսին. Ես ամբողջ սրտով հավատում եմ, որ Հիսուս Քրիստոսը Տեր է, որ Աստվածանից եկած մեր բոլորի փրկության համար։ Ես ընդունում եմ դա։ Եվ ասեց, քանի որ դու ինձ ուսուցանում ես, ահա ջուր։ Ֆիլիպոսին ասեց, ինչ ինձ կարող է արգելել։ Ֆիլիպոսն ասեց, եթե ամբողջ սրտով հավատում ես, կարելի է։ Ասեց, հավատում եմ, որ Հիսուս Քրիստոսը Աստծո որդին է, որ մեր մեղքերի համար խաչվեցավ, մեռավ, բայց հարություն արավ։ Եվ Գործք Առաքելոց 8-րդ գլուխ 35 խոսքից։ Իսկ Ֆիլիպոս իր բերանը բացավ եւ գիրքին այս խոսքերը սկսելով Հիսուսը քարոզեց անոր։ Ու երբ իրեն ճամփան գերտային ջուրի մկով եկան, ուսավ ներքինին, ահա ջուր, ալ ինչ բան զիս կարգել է, մկրտվել է։ Եվ Ֆիլիպոսը ասավ անոր. եթե քու բոլոր սրտովդ կհավատաս, կարելի է
Անիկա պատասխան տվավ ուսավ գահավատամ թե Հիսուս Քրիստոսը Աստծո որդի է եւ հրաման արեց եւ երկուքը իջան եւ Փիլիպոսը նրան ջրով մկրտեց եւ որից հետո Տիրոջ հոգին Փիլիպոսին վերցրեց դարա Ազովդոս նայենք արեք Աստծո խոսքին նայենք մենք միջ մկրտվել է մենք պետք է հավատանք ընդունենք Հիսուս Քրիստոսին դա նշանակում է մեր ներքին հավատքն է ամբողջ սրտով հոգով դու պետք է հավատաս որ իրոք Աստծո գամն է որ ինչ անենք մենք մեր անձերը հանձնենք Հիսուս Քրիստոսին ուրեմն ես ուզում եմ անդրադառնալ Հռոմայեցիների ճիշտ ասած 6-րդ գլուխը արիկ նայենք Հռոմայեցիների 6 առաջի համարից ինչ է մեզ ասում Աստծո խոսքը շատ հետաքրքիր է ես ուզում եմ որ անդրադառնալ Աստծո խոսքին երբ մեկին տանում է ջրի մկրտության ես Աստծո խոսքից հասկանում եմ նա պետք է պատրաստ լինի գիտեք ինչպես ջրի մկրտությունը թաղում է նշանակում նա պետք է մերած լինի աշխարհի համար նա պետք է վերստին ծնված լինի նոր տանես իրան ջրով մկրտես նայեք ինչ է ասում Աստծո խոսքը առաջի համարից ուզում եմ անդրադառնալ ուրեմն Հռոմայեցիների 6-րդ գլուխ առաջի խոսքից անդրադառնում ենք ալիմա ինչ պիտի ասենք մեղքի մեջ մնանք արդյոք որպեսզի շնորհքը շատնա նայեք սա այն մարդկանց ասում որոնք եւ պետք է ջրով մկրտվեն քավլիցի մենք որ մեղքին մերանք ինչպես ծեր անոր մեջ կենանք չեք գիտեր թե մենք որ Հիսուս Քրիստոսով մկրտվեցանք նայեք մենք որ Քրիստոսով մկրտվեցանք նրա մահվանը մկրտվեցանք անոր հետ թաղվեցանք մկրտությունով մահվան համար որպեսզի ինչպես Քրիստոս հոր փառքով հարություն արավ մերներեն այնպես մենք կյանքի նորոգության մեջ պատդինք եթե մենք դնգագից եղանք անոր մահվան նմանությունով նաև անոր հարությանը նմանությունով ալ գծորդ պիտի լինենք զայս գիտնանք որ մեր հին մարդը անոր հետ խաչվեցավ որ մեղքի մարմինը փճանա որպեսզի ասկի հետ մեղքի չծարայենք ուրեմն ինչ է դեղի ունենում այսինքն ջրի մկրտությունը մի բան է թաղում է դա չես կարող ողջ մարդուն դանես եւ թաղես ասես ոչինչ թաղեմ հետո կապ աշխարհի այսինքն հետո կմեռնի ես թաղեմ հետո մեկ է շնչակդուր գլինի կմահանա այսպես ասած պետք է նա պատրաստ լինի պետք է Աստծո խոսքը ավետարանվի նրան նա պիտի տեղյակ լինի Հիսուսի մասին իրականության մեջ նա պետք է աշխարհից շրջվի առաստված նա պետք է ունենա ապաշխարության պատուղներ իր մեջ եւ որից հետո ինչ է կանում նրան տանում ենք թաղելու ջրի մկրտությունը թաղումն է եթե ոչ մարդը այսօր կարող է ինքը լողավազանը մեջ շատ անգամ են մարդիկ մտնում լողանում են կամ ձով են գնում լիճ են գնում մտնում դուրս են գալի անգամներ ջրի մեջ եթե այդ մարդը ապաշխարած չէ եւ ջրի մեջ սուզվում է ինչն է փոխում նրան ամենևին մի բան չի փոխվում նա մարդը նախորդ պետք է մեռած լինի որ տանես թաղես նրան հնարավոր է որ դու ասես ես ջրով մկրտեմ հետո աշխատանք կդանեմ բայց Սուրբ Գիրքն ասում է որ պետք է ավետարանը ավետարանել նրան պետք է դեղեցությունը տալ պետք է ասվի որ նա պետք է ապաշխարության պատուղ բերե այսինքն եթե մեկը մեռած չէ դու նրան ինչպես ողջ տանում ես թաղման մտածիր այդ մասին Սուրբ Գիրքն ասում է այլիմա մեղքի մեջ մնանք արդյոք որպեսզի շնորհքը շատնա ոչ մենք նրա հետ մեռանք եւ ինչպես կարող ենք այդ մեղքի մեջ դարձյալ ապրել դες ասում է որպես արեք մի անգամ նայենք այլիմա ինչ ասենք մեղքի մեջ մնանք արդյոք որպեսզի մեր վրա շնորհքը ավելանա ասում է ոչ մի անգամ քավլիսի մենք որ նրա մեջ մեռանք մեղքի մեջ մենք մեռանք այսօր որ մենք կան Քրիստոսով կենթանի ենք Աստծո ժողովուրդ քանի որ մենք կենթանի ենք դիրոջմով եկեք հավատքով գնանք ջրի մկրտություն նշանակում է որ մարդը ճիշտ Քրիստոսի պես գերեզման է թաղվում ումն են թաղում մեռածներին են թաղում ողջերին չեն թաղում ողջ մարդուն ինչպես կարող ես թաղել նա պետք է մեռած լինի Հիսուսին Երբ որ դարին գերեզման նա 100% մեռած էր 100-ապետի
ստուգել էր եւ Բիղադոսին ասեց, քանի որ Բիղադոսն ասեց ստուգեք, ասեց Հիսուսը 100% մեռած է։ Դրա համար սերունդները չգոդրեցին, նրան թաղեցին եւ երրորդ օրը հարություն արավ։ Մենք պետք է մեռած լինենք, որովհետեւ գնանք ինչ ջրով մկրտությանը։ Այսինքն, երբ որ մենք գնում ենք ջրի մկրտության մեջ, սուզվում ենք, նշանակում է մենք Քրիստոսի պես թաղվեցինք։ Մենք ջրի մկրտությունից լողավազանում է, լիճ է կամ ձով է, երբ որ ջրից դուրս ենք գալի, նշանակում է մենք Քրիստոսի պես հարություն ենք արել։ Վերստին ծնված ենք։ Ինչ պետք է անենք։ Մենք պետք է կյանքի նորոգության մեջ քայլենք։ Սա կարևոր մի բան է։ Ուրեմն ջրի մկրտության ժամանակ մարդը խոստում է տալի Աստծուն, որ մինչև իմա ես Տիրոջը կծառայեմ։ Մենք այսպես ասած գնում ենք Աստծո խոսքով, դրա համար ասում եմ մեր հավատքի հիմքերն է, Աստվածաշունչն է դա։ Աստծո խոսքն ասում է, երբ որ դու չափահաս ես, պետք է դու ջրով մկրտվես։ Դու պետք է լինես խելահաս, դու աշխարհին պետք է տեսություն տաս, մեղքից պետք է հրաշարվես, պետք է գաս Տիրոջը։ Քո կյանքիդ մեջ պետք է փոփոխություններ լինի, որ դու գաս ջրի մկրտության։ Եթե դու թեր փոխված չես, թեր պատրաստ չես, սիրելիս, ջանք արա քո վրա, աշխատանք տար, որ դու պատրաստվես։ Տեսեք, ես անգամներ ասում եմ այս դասերի մեջ, եթե դու պատրաստ չես, բայց գնացիր ջրով մկրտվար, քո մեջ ոչ մի փոփոխություն չի լինելու։ Նախորդ դու պետք է պատրաստ լինես։ Այսինքն մեղքի համար դու պետք է մեռած լինես։ Դու պիտի լուրջ ապաշխարած լինես գնաս։ Մարդը 100% չի որ գնա, բայց շատ բաներ պետք է թողած լինի։ Սա է կարևորը։ Ինչպես Արաքյալն ասում է, ես մի բան գիտեմ, Պողոս Արաքյալը, որ հետին եղածները թողել եմ, արջևի ասպարեզի ընթացքին, մրցանակին վազում եմ, ոչ թե գադարյալ եղած եմ, այլ նրա հետևից վազում եմ, որպեսզի հասնեմ այդ մրցանակին։ Կարևորը դա է, որ մենք ապաշխարության պտուղ բերենք։ Այո, խնդիրներ կա, որտեղ կարող է մեզ այդ ժամանակներ պետք է որ դա լուծվի, շատ բարձ է։ Փարտիրոջ, բայց բաներ կա, որ մենք պետք է թողած լինենք։ Չմտածենք, որ ես պատրաստ չեմ, ջրով կմկրտվեմ, հետո ես կսկսեմ պատրաստվել։ Ես դրա համար ասում եմ, քանի անգամ էլ որ դու ջուրը մտել ելերես, ինչ է քեզ փոխել։ Սա հավատքի խնդիր է։ Սա Աստծո խոսքին վստահել է, որ մենք վստահում ենք եւ մտնում ենք ջուրը եւ մենք փոխվում ենք։ Այսինքն ջրի մկրտություն մեզ համար նշանակում է գերեզման, թաղվել եւ հարություն առնել։ Ճիշտ Քրիստոսի նման մենք դնգագից ենք լինում ջրի մեջ մահվան, այսինքն մահը մեր վրա ենք վերցնում Քրիստոսին եւ ասում է զայս գիտնանք, որ մեր հին մարդը անոր հետ խաչվեցավ, որովհետեւ ասկե եթե ոչ թե մեղքին ծառայենք, այլ Հիսուս Քրիստոսին։ Տերը օրհնի մեզանից ամեն մեկին։ Փառք Տիրոջը։ Գիտեք, ահոտ կարիք որ Աստծո հոգին ձեզանից ամեն մեկին իրոք այս բոլորի մեջ ուսուցանի, որ մենք ճիշտ մեկը լինենք, ոչ թե սխալ լինենք, մեր սխալ խաղապարով շարժվենք, այլ անդրադառնանք եւ նայենք Աստծո խոսքը մեզ ինչ է ասում, որն է Աստծո խոսքի ճշմարտությունը, որովհետեւ նրանով գնա։ Հաջորդ ուզում եմ խոսել յուղով օծվելու մասին։ Ուրեմն, ինչ է ասում Աստծո խոսքը Մարկոս ավետարան 6-րդ գլուխ, նայենք 12-13 խոսքերի մեջ այս ձև է ասում։ Եվ անոնք Հիսուսը իշխանություն տվավ իր աշակերտներին եւ ասեց. գնացեք եւ ինչ արեք։ Աշակերտեցեք, հիվանդները յուղով օծեք եւ անոնք ելնելով գկարոզեին, որ մարդիկ ապաշխարեն։ Նայեք, միշտ ապաշխարությունը կարեւոր է։ Եվ շատ դեպեր կհանեին ու շատ հիվանդներ յուղով գոծեին ու կբժշկեին զանոնք։ Ինչպես գնում էին քարոզում էին ամենտեղ Աստծո խոսքին Հիսուսին ներկայացնելով մարդկանց եւ ասում էին յուղով օծում էին մարդկանց։ Եկ հիվանդների համար գա յուղով օծելու։ Դա նայեք, ես մի բան էլ ասեմ։ Յուղի օծությունը ինչ է անում։ Ոչ թե յուղն է, այլ հավատքն է, որ քեզ բժշկում է։ Հավատքն է, որ սարեր է շարժում։ Յուղը խորհուրդն է, օծության խորհուրդն է։ Հիմա մենք նայում ենք ինչ արին աշակերտները յուղով օծում էին։ Սուրբ Հոգին ինքն է որ բժշկում է մարդկանց։
ոչ թե այդ քո ձերքիդ յուղն է, դու հավատքով ես անում։ Մենք հավատքով աղոթում ենք, ինչպես Մարկոս 11-րդ գլխի մեջ ասում է Հիսուսը, Աստծո հավատք ունեցեք, եթե այս սարին ասես, որ գնա Հիսուս Քրիստոսի անունով, նա կգնա։ Սա հավատք է հարկավոր։ Մենք ունենք այդ հավատքը, այսինքն մենք ունենք այդ սերմի հավատքը, չէ, մանանեխի սերմի հավատք ունենք, այդ փոքրիկ չնչին հավատքը առանց թերահավատելու, երկմտելու մենք ունենք այդ հավատքը։ Եկեք այդ մեր հավատքը գործի տնենք մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով։ Հակոբոսի 5-րդ գլուխ, ուրեմն 14-րդ խոսքից Աստծո խոսքը այս ձև է ասում. Եթե ձեզ մեկը հիվանդ է, եկեղեցին երեսները թող կանչե, ու անոր վրա աղոթ թողնեն ու դերոջը անունով, յուղով, օծեն, զանիգա եւ հավատքով եղած աղոթ կգփրկե։ Նայ ու շատիր եղիր, չի ասում յուղով արիր գփրկե, հավատքով եղած աղոթ կը նրան գփրկե, ու դերը ոտքի կհանե նրան, եւ եթե մեղքալ գործերը գներվի նրան։ Ուրեմն ինչ է լինում, այստեղ Սուրբ Հոգին է գործողը, սա հավատքի խնդիր է, Սուրբ Հոգու աշխատանքն է սա, եւ ոչ թե մարդկային մի աշխատանք է, Սուրբ Հոգու։ Մենք համոզված ենք Աստծո խոսքին, որ երբ մենք աղոթք ենք անում Աստծո խոսքով, Տիրոջ Հոգին է գալիս եւ բժշկում է մարդուն, բայց մեր հավատքը կարեւոր է։ Աստված նայում է քո հավատքին։ Իդես շատ համարների մեջ մենք նայում ենք բժշկության համար, դերն ասում էր, որ քո հավատքի պես լինի քեզի։ Նայում եք, մի մտածիր, որ իմ հավատքը չնչին է, մանանեխի հատի չափ հավատք ունես Փարք Հիսուս Քրիստոսին, ուրեմն դու ունես մեծ հավատք, այդ քո հավատքը գործի դիր, աշխատանքի դիր, դա մեծ արդյունք կբերի։ Մենք հավատում ենք, նորից ուզում եմ ասեմ, Աստծո խոսքին, Աստվածաշնչին ենք հավատում, այնինչի որ դու հավատում ես, դա ճշմարտություն, այսինքն Աստծո խոսքի նկատի ունեմ, դա ճշմարտություն է։ Մենք հավատում ենք, եւ որից հետո նայեք, մենք ջրով ենք մկրտվում, մենք գալիս ենք հիվանդներին յուղով օծում ենք, մենք գալիս ենք Տիրոջ առաջ, Տիրոջ հետ, Տիրոջ մարմնին եւ արյանը հաղորդագից ենք լինում։ Գիտեք, մենք վերցնում ենք հացը, վերցնում ենք այդ գինին, բաժակով խմում ենք եւ Սուրբ Գիրքն ասում է, քանի անգամ որ դա անեք, Տիրոջ մահը պատմեցեք, մինչև որ ինքը գա։ Ինչ է լինում։ Մենք Տիրոջ հետ հաղորդակցվում ենք, մենք նրա հետ մեկ մարմին ենք լինում, քանի որ նրա հետ հաղորդակցվել ենք։ Երբ մենք վերցնում ենք հաղորդությունը, մենք դավանում ենք նրա մահը, նրա հարությունը եւ դավանում ենք, որ Հիսուսը մեր անձնական Տերը եւ Փրկիչն է։ Ուրեմն ուզում եմ անդրադառնալ առաջի Կորինթացիների 11 գլուխ 23 խոսքից, որ Պողոս Արաքյալը մեզ սորվեցնում է։ Դեսեք ինչ է սորվեցնում մեզ։ Ասում է, ես Տերոջ մեն ընդունեցի զայն, որ ձեզ ավանդեցի, որ Տեր Հիսուս իր մատնված գիշերը հաց արավ, գոհանալով գդրեց ու զավ, արեք կերեք, այս է իմ մարմինս, որ ձեզ համար կգտրվի։ Ասիկ արեք ձեզ հիշելու համար, նույնպես այլ գավաթը ընտրկեն յետև, արավ ու զավ, այս գավաթը նոր ուխտ է իմ արյունովս։ Ասիկ արեք, քանի անգամ որ խմելու լակ ձեզ հիշելու համար։ Մենք միշտ պետք է Տիրոջը ներկայացնենք, միշտ պետք է հիշենք, քանի անգամ որ այս հացը ուտեք, այս գավաթը խմեք, ասում է Տիրոջը մահը պատմեք, նրա մահը եւ հարությունը պատմի, մինչև ինք գա։ Ուստի ով որ այս հացը ուտե անարժանապար, կամ Տիրոջը գավաթը խմե անարժանապար, պարտական կլինի Տիրոջը մարմնին եւ արյունին։ Ուրեմն թող մարդ իր անձը փորձե եւ այսպես այն հացեն ուտե եւ այն գավաթը խմե։ Ան որ անարժանապար գուտե գխմե, իր անձին դատապարտությունը գուտե գխմե, քանի որ Տիրոջը մարմինը չի որոշել։ Եվ ասպես սրա համար ձեր մեջ շատ հիվանդներ, ցավակարներ կան եւ շատերը ալգանանջեն։ Ինչպես է դա դեղի ունենում։ Ես մեմ քեզ գար չիշեցնեմ, սիրելի եղբայր եւ քույր, երբ դու մոտենում ես Տիրոջը մարմնին, այսինքն հաղորդությանը, Սուրբ Գիրքն ասում է, այդ ժամանակ երբ որ դու մոտենում ես, քո ընձան բերում ես Տիրոջը եւ քո միտքը գալիս է հետեւյալը, որ քո եղբայրը քո դեմ բան ունի։
Ինչ արա, ասում է ընձատ թող գնա հաշտվի, երբ դու գալիս ես Տիրոջ մարմնին եւ արյանը, եթե ինչ որ մեկի հետ հաշիվներ ունես, տանգակին եղբայր եւ քուր, թող դա գնա հաշտվի։ Մի մոտեցի այդպես խրով սրտով, գիտես, անհաշտ սրտով մի մոտեցի, հաշտվի։ Սուրբ Գիրքն ասում է, եթե դու գնում ես դատավորի մոտ, չէ՞, որովհետեւ մեկի հետ դու հաշիվներ ունես, եւ նա քեզ ասում է ճանապարհին, ընթացքին, դուր քո վերարգուտ, ասում է շապիկը դել հանե դուր, միշտ դատավորի մոտ գնալը հարցերը լուծի։ Ուրեմն, եթե քո միտքը գալիս է քո եղբայրը կամ քույրը, քո դեմ ինչ որ խնդիր ունի, գնա եւ հաշտվի։ Այդ սրտով մի մոտեցի Տիրոջը չփորձես հանկարծ։ Սուրբ Գիրքն ասում է, դրա համար ոմանք հիվանդ են, ոմանք էլ ննջում են, քանի որ չեն գնահատում Տիրոջ մարմինն ու արյունը։ Ուզում եմ որ զգույշ լինես։ Ասում է Անանիան, Սապիրան եկան սուտ խոսեցին։ Ում առաջ կարծում ես։ Պետրոս Արաքյանն ասեց. Սուրբ Հոգու առաջ, Աստծո առաջ դու ստեցիր։ Ինչու արիր սա։ Չէ որ դա քոնն էր։ Չէ որ ագարագը քոնն էր։ Վաճառեցիր դասյալ գումարը քոնն էր։ Ինչու սատանան քո սիրտը լեցուց։ Սիրելիս, արեք նայն։ Ապաշխարություն գիտեք ինչ բան է։ Մարդը սխալը իր մեջ գտնի։ Եթե թեմինի մեջ դու սխալ ես գտնում, եղբոր կամ քրոջ մեջ կամ քո ընտանիքի անդամների մեջ, դա ապաշխարություն չէ։ Ապաշխարությունը սխալը մեր մեջ գտնել, զղջալ եւ շարժվել։ Աշխատենք, որ մեր անձը աստվածապաշտության բաժեցնենք։ Աշխատենք, որ մենք նմանվենք մեր Փրկչին Հիսուս Քրիստոսին։ Ուրեմն առաջի Պետրոս 2:24 խոսքը հետևյալն է ասում մեզ, որ Քրիստոսը մեր մեղքերը իր մարմինով խաչապայտի վրա վերցուց, որովհետեւ մենք մեղքերեն ազատվենք ու արդարության համար ապրենք, որու վերքերով դուք բժշկված եք։ Ինչ եղավ, նայեք, ինչ արեց Հիսուսը մեզ համար, մեր մեղքերը իր վրա վերցրեց։ Այ քեզ։ Ինչու, որովհետեւ մեր վրա մեղք չմնա։ Եթե մեր վրա մեղք մնա, նշանակում է մենք Աստծո հետ այդ հաղորդակցությունը չունենք, այսինքն այդ կապը չունենք։ Սուրբ Գիրքն ասում է մեր եւ Աստծո միջեւ բաժանող բաթ կար, որը մեր մեղքերն էր։ Հիսուս Քրիստոս աշխարհ եկավ այդ բաժանող բաթը քանդեց։ Այժմ ինքն է մեր բարեխոսը։ Մեր եւ Աստծո միջեւ բաժանող բաթ գոյություն չունի։ Հավագա բարեխոս Հիսուս Քրիստոս արդար մարդը։ Եկեք Տիրոջը հետ հաշտ եւ համերաշխ լինենք։ Մեր սիրտը բաց անենք Տիրոջը հետ։ Եսայի մարգարեության 53:5 խոսքը հետևյալն է ասում. Բայց անիկա մեր մեղքերուն համար վիրավորվեցավ։ Ոմանք ասում են, չէ որ ինքը Աստված էր, ինքը չէր կարող այնպես անել, որ չխաչվեր։ Մեր մեղքերի համար նա արեց։ Նրա վրա մեղք չգար Աստծո ժողովուրդ։ Նայեք, բայց անիկա մեր մեղքերուն համար վիրավորվեցավ։ Մեր խաղաղության եւ մեր անօրություններուն համար ձեծվեցավ, մեր խաղաղության պատիժը անոր վրա եղավ եւ անոր վերքերով մենք բժշկվեցանք։ Ինչ եղավ։ Մարդու մեղքը չի ներվում բարեգործությունով, չի անցնում այլ բաներով, միայն Քրիստոսի արյամբ է ներվում մարդու մեղքը։ Դա էլ երբ որ մարդը զեղչի է գալի, զեղչի է գալի Տիրոջ առաջ։ Հիշիր մի բան, եթե մինչ այս դու այդ բաների մեջ պատրաստ ես, ջանք արա որ պատրաստվես, որ քո անձը պատրաստ լինի։ Ինչու։ Երբ մենք Տիրոջ առաջ ենք գալի, մենք պետք է գիտակցենք մի բան, որ մենք Տիրոջի հետ գործ ունենք, Աստծո հետ մենք գործ ունենք։ Եթե մենք ունենք սխալ բաներ մեր մեջ, ինչ որ մեղք կամ մեղքեր թաքնված, Աստված գիտի։ Մենք կարող ենք մարդկանց առաջ մեզ սուրբ անարատ ցույց տալ, բայց չենք կարող Աստծո առաջ դա ցույց տալ, քանի որ Աստված մեր նստելը, ելնելը, մեր ամեն ինչը գիտի։ Շատ բաներ միգուցե մեր հիշողության մեջ չմնա, բայց Աստված այդ բոլորը գիտի, սիրելիս։ Դրա համար մենք պետք է պատրաստ լինենք Տիրոջ առաջ գալու, խոստովանվելու, զղջալու մեր արածներու համար։ Այնինչ որ եղել է քո կյանքիդ մեջ, մի նայի քո անցյալին, հիմա ներկայում նայի առաջ Հիսուս Քրիստոսին, խոստովանվի Տիրոջը,
քո մեղքերը բացահայտ խոստովանվի Տիրոջը, ասա Տեր, ես այս սխալ յանքի մեջ եմ եղել, այժմ զղջում եմ, ապաշխարում եմ, խոստովանվում եմ քեզ Տեր, որ սրանից հետո կլինեմ քեզ հավատարիմ ու Աստված օրհնե քեզ։ Անդրադառնում ենք գործկարակ ներողություն առաջի Կորինթացիների 10-րդ գլուխը, ուրեմն այսպես է ասում 16-րդ խոսքից. Օրհնության գավաթը զոր մենք կորտնենք, չէ որ Քրիստոսի արյան հաղորդությունն է։ Ինչ ենք մենք վերցնում։ Մենք ոչ թե գինի ենք խմում, աղոթքից հետո մենք Տիրոջ արյունն ենք վերցնում։ Նայեք, օրհնության գավաթը զոր մենք կորտնենք, չէ որ Քրիստոսի արյան հաղորդությունն է։ Հացը որ մենք կկտրենք, չէ որ Քրիստոսի մարմնի հաղորդությունն է։ Ինչ ենք վերցնում։ Տիրոջ արյունը եւ Տիրոջ մարմինը։ Քանզի մենք շատերս մեկ հաց մեկ մարմին ենք, ամենս այն մեկ հաց ենք վայելենք, այսինքն Քրիստոսին ենք վայելում մենք։ Տիրոջ արքայության մեջ մենք վայելում ենք Հիսուս Քրիստոսին, սա կարևոր մի բան է։ Նույնը առաջի Կորինթացիների նորից ուզում եմ անդրադառնամ 11 գլուխ 26 խոսքը հետևյալն է ասում. Քանի անգամ որ այս հացը ուտեք ու այս գավաթը խմեք, Տերոջը մահը պատմեք, մինչև ինկա, օրհնյալ լինի Աստված։ Ուրեմն, ինչ ենք անում մենք։ Մենք Տիրոջ հետ մեկ անում ենք Աստծո ժողովուրդ։ Մենք Տիրոջ հետ հաղորդակցվում ենք, մենք վերցնում ենք հացը եւ գինին, աղոթում ենք եւ որից հետո այդ հացն ու գինին մենք վերցնում ենք որպես Տիրոջ մարմինը եւ վերցնում ենք Տիրոջ մարմինը եւ Տիրոջ արյունը։ Մենք դա վերցնելով Քրիստոսի հետ մեկանում ենք եւ բոլորս լինում ենք Տիրոջը հարս եկեղեցին եւ նա մեր փեսացուն է։ Ուրեմն հարկ է որ մենք ոչ մեկի հետ խնդիր չունենանք։ Մենք պետք է բոլորի հետ հաշտ եւ համերաշխ լինենք։ Ուզում ես որ քո թեմի անձը ապաշխարի։ Եթե սխալը քո մեջ գտնես, թեմի անձը ապաշխարած կլինի։ Հավատացեք։ Գիտեք ոնց, երբ որ սխալը քո մեջ ես գտնում, քո վրա դու աշխատանք ես տանում։ Դու տեսնում ես, որ ինքը փոխված է։ Այնինչ ես եմ փոխված։ Նայում եք ոնց է։ Սա կարևոր մի բան է։ Ես կնայեմ, որ թեմինը փոխված է, այո, որովհետև իմ վրա աշխատանք եմ ես տարել, բայց ես եմ փոխված։ Ու գոհություն Հիսուսին։ Մենք սա պիտի սովորենք։ Ոչ թե գներեք այս օրինակով ասեմ, Ադամի պես ցույց տանք, որ Եվան էր մեղավոր, որ ինքը այդ բդուղը բերավ ու ես ճաշակեցի, ոչ, Տեր, ես եմ մեղավորը։ Ես մեղքը իմ մեջ եմ գտնում եւ ես նայում եմ իմ մեջ, որ սխալը ես իմ մեջ գտնեմ, որ ես բժշկվեմ։ Որչափ ժամանակ որ ես սխալը գտնում եմ ուրիշի մեջ, իմ ընտանիքի մեջ, իմ քրոջ, իմ եղբոր մեջ, ես չեմ բժշկվելու։ Մտածիր այդ մասին։ Խորիր, լուրջ խորիր, եթե ուզում ես լուրջ ապաշխարես, ուզում ես Տիրոջը հաճելի մեկը լինես, քեզ դադի եւ դադաբարտի, եւ ոչ թե եղբորը դատես դադաբարտես, ոչ էլ քո կնոջը, ոչ էլ քո զավակներին, ոչ էլ քո հարազատներին, ամենևին մեկի մի դադի, մի դադաբարտի, քանի որ մենք դադավորներ չենք, Աստված է դադավորը։ Երբ մեզ գդատենք, մենք չենք դատվելու Աստծո առաջ, բայց երբ մենք ուրիշներին գդատենք, մենք գդատվենք Աստծո առաջ։ Զգուշ լինենք սրանից։ Սա ապաշխարությունն է։ Տերը օրհնի մեզանից ամեն մեկին։ Ուզում եմ անդրադառնալ Ղուկաս ավետարան 4-րդ գլուխ 41 համարը։ Այստեղ խոսվում է Տերը որ ձեռնարկություն էր անում բժշկության համար։ Նայ, եւ արևի մայր մտած ատենը ամեն անոնք որ ունեն տեսակ ցավերով հիվանդներ իրեն կբերեին զանոնք։ Ինքը անոնց մե ամեն մեկում վրա ձեռք տնելով բժշկեց զանոնք։ Եվ դևերել էր դուրս գալի։ Մարդիկ ինչ են անում, բժշկվում են։ Երբ Հիսուսը ինչ էր անում, ձեռքներ դնում ամեն մեկի վրա եւ ասում է մարդիկ բժշկվում էին։ Մենք այսօր հավատ ունենք մեր մեջ։ Նայեք, երբ դու հավատում ես Աստծո խոսքին, երբ ունես Սուրբ Հոգու առաջնորդություն, այդ ժամանակ ձեռքդ դիր աղոթելու։ Եթե դու Սուրբ Հոգու առաջնորդություն չունես, խորհուրդ չեմ տա որ ձեռքդ տնես մեկի վրա։ Նամանավանդ, ես մեր եկեղեցու ծառայության մեջ ուսուցանում եմ, որ եղբայրներ քույրերի վրա ձեռք չտնեք։ Մանավանդ երիտասարդ եղբայրներ։ Մենք պետք է արթուն մնանք։
որ հանկարծ մեր մեջ հագարակորդը մի սխալ միտք չդնե։ Հիսուսը ձեռքերը դրեց։ Դու կարող ես հերվիցել աղոթես։ Ոչ թե քո ձեռք դնելով է լինելու, այս Սուրբ Հոգու ներգործությունով է լինելու այդ բոլորը։ Բայց Տերը ձեռնատրում էր։ Մեզ էլ է ասում. գնացեք հիվանդների վրա ձեռք դրեք։ Բայց ես խորհուրդ կտամ, երբ որ Սուրբ Հոգին քեզ հստակ կասի ձեռքդ դիր, որովհետև Աստծո խոսքը նաև մեզ Պողոս Արաքյալ սորվեցնում է. շուտով մեկի վրա ձեռք չդնես։ Այդ մարդուն մեղքերին հաղորդագիր չլինես, զգուշ եղեք։ Մարդիկ կան գալիս են, դու անմիջապես ուզում ես գնաս առաջ, որպես ծառայող ձեռքդ տնես։ Ես քեզ խորհուրդ չեմ տա նման բաներին։ Դու չգիտես իր կյանքը, ինչպիսին է նա։ Զգուշ եղի։ Աղոթում ես, աղոթի։ Մոտեցիր աղոթի, բայց ձեռքդ շուտով միտիր ամեն մեկի վրա։ Ուրեմն անդրադառնում ենք Մարգոս Ավետարան 16-րդ գլուխ 17 եւ 18 համարները։ Այս ձև է ասում Աստծո խոսքը։ Եվ անոնք, որ գահավատան այս նշանները անոնց հետ պիտի երթան, իմ անունովս, Հիսուսն ասում է, դևեր կհանեն, նոր լեզուներ պիտի խոսին, ձեռքերին օծեր կբռնեն, եւ եթե մահարի տեղ մխմեն, իրենց պիտի չվնասե, հիվանդներու վրա ձեռք պիտի դնեն, եւ անոնք պիտի առողջանան։ Օ գոհություն Հիսուս Քրիստոսին, մենք շնորհակալ ենք։ Սա Սուրբ Հոգու առաջնորդությունն է։ Գիտեք ինչպես է լինում այդ առաջնորդությունը։ Օրինակ ասեմ քեզ, դու պետք է աղոթքի ժամ ունենաս։ Դու պետք է լուրջ աղոթող անձնավորություն լինես։ Որը մի քանի ժամեր դու պետք է դաս աղոթքի համար։ Ես քեզ այսօր հստակ ասում եմ, ոչ թե մի քանի րոպե կամ ժողովի ժամանակ պետք է որ ես աղոթեմ ու ես աղոթք եմ անում ժողովի ժամանակ, ոչ, դու պետք է աղոթքի ժամ ունենաս առանձին։ Թեպետև քո ընտանիքիդ մեջ աղոթում ես քո զավակների հետ, քո ամուսնու կամ գնոջդ հետ, բայց դու պետք է առանձին աղոթքի ժամ ունենաս։ Սա կարևոր մի բան է Տիրոջը հետ։ Եվ այդ աղոթքի ժամը միգուցե 5 րոպե է։ Եթե 5 րոպե է, քոնեմ ամեն շաբաթ մի րոպե ավելացրու։ Իրականության մեջ, որ ժամանակը հետո դու կարողանաս մի քանի ժամ Տիրոջը վայելես։ Եվ երբ որ դու սկսեցիր այդ աղոթքը եւ ամբողջ կյանքով հանձնվեցիր, դու չես հագենա։ Քո մեջ մեն ծարավ սով գա։ Դու 8 ժամ աղոթես չես բավարարվի, հավատացեք։ Այսպեսի մեկը պիտի լինես, որ դու գնաս աղոթես, որ դեպերը դուրս գան։ Մարդիկ բժշկվեն։ Աստված օրհնի քեզ։ Ուրեմն անդրադառնում եմ Գործք Առաքելոց 8-րդ գլուխ 14 համարից սկսած։ Ասում է այսպես. Իսկ Երուսաղեմի մեջ եղող առաքյալները երբ լսեցին, սամարացիք Աստծո խոսքը ընդունել են, Պետրոսն ու Հովհաննեսը անոնց ուղարկեցին, որոնք իջնելով աղոթ կրին անոնց համար, որովհետեւ Սուրբ Հոգին առնեն։ Քանի որ թեր անոնց մեկու վրա իջած չէր, ապա միայն դեր Հիսուսի անունով մկրտված էին, այն ադեն ցերկերնին դրին անոնց վրա ու Սուրբ Հոգին գառնեին։ Այսինքն մարդիկ ինչ էին լինում, մկրտվում էին Սուրբ Հոգով։ Առաքյալները եկան, իրանք աղոթ կարին, ձեռքերնին դրին եւ Աստված Սուրբ Հոգով մկրտում են։ Սա ձեռնադրությունն է։ Անդրադառնում եմ հաջորդը ձեռնադրության մեջ Գործք Առաքելոց 19-րդ գլուխը, երբ որ Պողոս Արաքյալը ասեց 12 եփեսացիների աշակերտներին երբ մկրտվեցիք, նրանք ասին Հովհաննեսի մկրտիչի մկրտությունով, ասեց ոչ, դասավանդեց Քրիստոսի անունով։ Եվ Պողոս Արաքյալը ձեռքերը դրավ, նրանք Սուրբ Հոգով մկրտվեցին։ Սուրբ Գիրքն ասում է Առաջի 6 համարները կարող ես նայես Գործք Առաքելոց 19-րդ գլուխ, նրանք սկսեցին ուրիշ լեզուներով աղոթել, փառաբանել եւ մարգարեանալ Հիսուս Քրիստոսի անունով։ Գոհություն մեր ամենակարող Աստծուն Հիսուս Քրիստոսի անունով։ Ուրեմն մենք որ Քրիստոսով մկրտվեցանք, կրված է Քրիստոսի մեր վրա հակել ենք։ Մենք որ Քրիստոսով մկրտվեցանք, գիտեք ինչ է։ Նորից կարճ մի բան ասեմ, մկրտություն նշանակում է, որ անձնուրացում կնշանակե։ Աշխարհի նստեցություն դալ, ինչպես հրյա ազգը Եգիպտոսի երկրից դուրս եկավ, ձողով անցավ, այսինքն Եգիպտոսը մնաց իր աստիգունքում։ Սա է նշանակում, որ մենք պետք է միշտ առաջ նայենք, Հիսուս Քրիստոսին պետք է նայենք,
Քանի որ Աստված մեզ կանչեց սրբության Աստծո ժողովուրդ։ Դերը մեզ սրբության համար է կանչել եւ ոչ թե նորից գնալ թեպի մեղքը, այլ ընդհակառակը Աստծո արդարությունը, Աստծո խոսքով Դերը մեզ կանչել է թեպի իրեն, որովհետեւ մենք նայենք Աստծո խոսքը։ Եվ Պողոս Արաքյալը Դիմոթեոսին հետևյալն է ասում։ Նայեք, ինչ է ասում։ Առաջի Դիմոթեոս 4-րդ գլուխ 14 խոսք։ Ասում է անհոգ մի ըլլար քու վրա եղած բարգեւին վրայով։ Սա քեզ է վերաբերվում։ Անհոգ մի եղիր քու վրա եղած բարգեւին։ Երեսներուն ձերքերը քու վրա դրվելով եղբայր։ Անոնց վրա խոր է ու ադոնց մեջ պարապ է, որպեսզի քու առաջադիմությունը բոլորին հայտնի լինի։ Զգուշացիր քու վարտաբեդությանը ու միշտ անոնց մեջ գեցիր Աստծո խոսքի մեջ։ Քանի որ այսպես անելով քեզ ալ գաբրեցնես եւ զանուն կալ, որոնք քեզի լսում են։ Ինչ անել։ Զգուշ եղիր քո վարտաբեդությանը։ Քո խոսքի մեջ զգուշություն դարձրու եւ քո կյանքը նման լինի աստվածապաշտության։ Ինչու։ Որպեսզի նրանք, որոնք քեզ լսում են, նրանց էլ ապրեցնես եւ դու էլ նրանց հետ ճիշտ Աստծո խոսքի ուսուցման մեջ լինես, որ վնասը չտաս ինչ որ մեկին։ Եվ Հիսուսին, ասում է, երբ որ Հիսուսը քայլում էր, Մարկոս ավետարան 10-րդ գլուխ 13 խոսքից, ասում է ծնողները իրանց երեխաներին բերին Հիսուսին, աշակերտներն արգելում էին, Հիսուսն ասեց մի արգելեք, երկնքի առկայությունը նրանցն է, նրանց արավ գիրկը եւ օրհնեց։ Եք մենք երեխաներին չենք տանում ջրի մկրտության, որովհետեւ ջրի մկրտության մեջ պետք է մարդը հասուն լինի, որ մկրտվի։ Մարդը պետք է խոստում տա, նա պետք է ապաշխարած լինի, վերստին զամված լինի։ Երեխան չի գիտակցում, երեխային տանես ջրով մկրտես, ոչ մի օգուտ չունի։ Սուրբ Գիրքն ասում է, ինչ անել երեխաներին, Հիսուսը հավատքով հանձնում է Տիրոջը։ Նայում ես, հորն էր հանձնում եւ Աստված օրհնում է։ Դա կարևոր մի բան է։ Հաջորդ համար ուզում եմ Ծննդոց 48-րդ գլուխը անդրադառնալ, երբ Հոսեփը իր հոր մոտ, Հակոբի մոտ բերեց իր երկու որդիներին, որովհետեւ Հակոբի կյանքի օրերը ավարտվել էր եւ պետք է Հոսեփի երկու որդիներին օրհներ։ Ուրեմն Հոսեփը իր մեծ տղային բերավ հոր աջ ձերքի տակ, իսկ փոքրին բերավ ձախ ձերքի վրա, որ աջ ձերքը դնի մեծի վրա։ Գիտեք ինչ արեց Հակոբը, իր աջ ձերքը դարավ փոքրի վրա, մենց ձերքը դարավ, ձախ ձերքը դարավ մենձի վրա, օրհնեց։ Եվ Հոսեփն ասեց, հայրիկ, ճիշտ չէ, որովհետև գրված է, որ Հակոբի աչքերը ձերությունից դկարացել էին, չէին տեսնում։ Ասեց որդիս, ես գիտեմ ինչ եմ անում, ես խորհուրդով եմ անում դա։ Նայեք, շատ կարևոր է։ Կամ Թվոց 27 գլուխ 22 համարից ինչ արեց Մոսեսը, Հեսուին ձեռնադրեց։ Կարևոր է։ Ես ուզում եմ, որպես դուք առաջնորդներ, հոգևոր ծնողներ, կամ ընտանիքի ծնողներ, օրհնեք ձեր որդիներին, ձեր ապագա սերունդը օրհնեք, արձակեք օրհնությունը, այնինչ որ դու ունես ծառայության մեջ, ինչ պարգև ունես դու, հովվական, արաքելական, մարգարեության, բժշկության, հաջորդ սերունդները, պատրաստի, ձերքերը տիր, քանի որ փոխանցվում է, ինչպես Մոսեսից Հեսուին գնաց, Եղիայից Եղիսեին գնաց, սա հավատքով է փոխանցվում եւ Աստված ինչ է անում, օրհնում է նրան։ Ուզում եմ մի համարել անդրադառնալ 4-րդ Թագավորաց գրքի, ճիշտ ասած, նայենք 4-րդ Թագավորաց 13 գլուխն է, 14 խոսքից ինչ ասում մարգարեն։ Եվ Եղիսը իր մեռնելու հիվանդությունով հիվանդացավ, եւ Իսրայելի թագավորը Հովաս անոր իջավ, ու անոր երեսի վրա լացավ ուսավ, հայրիմ, հայրիմ, Իսրայելի գարկ ու անոր ձիավորները։ Ու Եղիսը անոր ասավ, աղեղմը ու նեդեր ար, աղեղմը ու նեդեր ար, եւ անիկը աղեղմը ու նեդեր արա։ Ու Իսրայելի թագավորին ասավ, ձերքդ աղեղին վրա հետցուր, եւ անիկա ձերքը հետցուց, ու Եղիսը իր ձերքը թագավորին ձերքին վրա դրավ։ Նայեք, սա օրհնություն է, ուսուցություն է, սա հավատք է, որ տեղի է ունենում։ Ուսավ,
Արևելյան գոմը պատուհանը բաց, անալ բացավ ու եղիս Հեսավ անոր։ Նեդե, անալ նետեց, այն ադեն եղիս Հեսավ, դերոջը փրկության նեդը ու ասորոս թեմ փրկության նեդը, քանզի ասորիները ապիգեի մեջ պիտի զառնես, մինչև որ հացնես, օծություն է։ Ուրեմն, Աստծո խոսքը ինչպես այսօր անդրադարձանք մենք ջրի մկրտության մասին, ուզում եմ որ լուրջ ապաշխարած լինես, նոր գնաց ջրով մկրտվես։ Նայ, մտածի դու այդ մասին։ Եթե դու լուրջ ապաշխարած ես եւ գնում ես, ավելի շատ օրհնություն կա, քան թե որ դու պատրաստ չես, այսինքն ապաշխարած չես։ Այնինչ որ քեզ խանգարում է, ջանա որ դա թողես։ Մտածիր այդ մասին շատ լուրջ եւ խորը, որովհետեւ մենք Աստծո առաջ ենք կայնելու այդ բոլորի համար։ Եթե այսօր հիվանդ ես, կայնի հայելու առաջ դու քո համար աղոթի, այդ հայելի մեջի համար, ասա ես քեզ օրհնում եմ, ես ունեմ այն հավատքը, հայելի մեջ այդ անձին դու քո ձեռքով յուղով օծի, ասա Նազովրեցի Հիսուս Քրիստոսի անունով, ես քեզ յուղով օծում եմ, օրհնում եմ քեզ, արձակում եմ Սուրբ Հոգու գրակը քո վրա, բժշկությունը արձակում եմ քո վրա, գոտրում եմ այդ անեծքը, ժառանգական կամ հետո եղած, կամ մեղքի կապանք, ինչ որ կա, հավատա ձեռքերը տիր, դու կլինես բժշկված, որովհետև Հիսուս Քրիստոսը նույնն է երեք, այսօր եւ հավիտյան։ Աստված ձեզանից ամեն մեկի հետ Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Մնաք խաղաղությամբ։